Եվ ասաց Աստված եղիցի լույս և եղև լույս։ Այս խոսքերով բացվում է Սուրբ Գիրքը, այսպես է սկսվում աշխարհի ստեղծագործությունը։ Լույս և նյութ թողնենք փիլիսոփաներին և աստվածաբաններին լուծելու, թե որն է առաջնային լույսը, թե նյութը։ Մեզ համար առեղծվածային անհասկանալի օրենքներով Աստված յուր շնորհները արագապես փոխում է ընտրյալներին, այդպես է որ ծնունդ են առնում բոլոր ժողովուրդների կյանքում, բոլոր ժողովուրդների պատմության ճանապարհին մեծերը։ Այս արևի տակ ապրող ժողովուրդների շարքում նաև մեր ազգը, հայոց հինավուրց ազգը անբաժան չի մնացել այս մեծ գենարար աստվածային շնորհապաշխումից։ Մեր ազգը ի սկզբանե ունեցել է մեծ անձնավորություններ, որոնք իրենց կյանքով և իրենց գործով անմահացել են, և նրանց ժառանգությունը մեզ համար այսօր և փառք և պատիվ է, և հպարտություն արդար, և ստեղծարար նոր սխրանքների աղբյուր և ճանապարհ։ Եվ մեր ժողովուրդը սրանից մոտ կես դար առաջ ծնավ հայ շինագանի համեստ հարգի տակ բարույս սևագը։ Բարույս սևագի ծնունդը եղավ ճշմարտապես և ամբողջապես մեր կյանքի համար, մեր մշակույթի համար, մեր ներկայի և մեր ապագայի համար մի պայծառ եղիցի լույս։ Ահա այսպես մի անգամ ևս ճշմարտվեցավ, թե լույս եղև, մենք բոլորս տակավին ծանր զգացմունքների ներքև ենք գտնվում բարույս սևագի հիշատակի առաջ, նրա քերեզմանի առաջ։ Նա համայն հայ ժողովրդի սիրելին էր և պաշտելին տակավին երկար տարիներից ի վեր։ Նա խտացնում էր իր մեջ, իր հոգու մեջ դասական իդեալը ճշմարիտի, բարիի և գեղեցիկի, ներդաշնակ ամբողջական համակրության մեջ լուսավորված նաև անսահման վճիտ հայրենասիրությամբ։ Բարույս սևակ հայ ժողովրդի սրտում իր տեղը գրավեց վերջնականապես, և մեզ համար նա մահացած չէ, ինչպես կարելի է բարույս սևագի քերեզմանի առաջ չհավատալ հոգու անմահության։ Այն օրը, երբ մեր ամբողջ ժողովուրդը ի Հայաստան, մեր հայրենի բերության, մեր քրակետների, գիտնականների, ուսանողության և ողջ ժողովրդի մասնակցությամբ թափորը կազմված բարույս սևագի մարմինը տանում էին դեպի իր հայրենի գյուղը թաղելու համար, այդ թափորը մահվան թափոր չէր, այլ ճշմարիտ մի հարության թափոր,
զանգագադունը անլրելի երբեք չի լրելու։ Եվ այդ անլրելի զանգագադունը հնչել սկսեց հենց Սարդարավադի զանգակներով, պիտի հնչի եւ այսօր եւ վաղ եւ հավիտյան, իբարս հայ ժողովրդին, իբարս հայ գիտության եւ հայ բանաստեղծության, բայց մանավանդ իբարս բարույս սևագի հանճարին։